Սարի պես։ Գյումրու թիկունքին։ Սարի պես։ Հարգելի գյումրեցիներ, բարև ձեզ։ Ես իմ հարազատ թաղում եմ գտնվում և ինչը ավելի պարտավորեցնող է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես ուզում եմ ձեզ փոխանցել իմ տպավորությունները այս մի քանի օրերի քարոզարշավի, շրջելով պարոն Մինասյանի հետ Գյումրու բոլոր թաղերով գրեթե, ես ինքս մեծ զարմանք եմ ապրել, տեսնելով, թե մեր թեկնածուն ինչ սեր, հարգանք է վայելում գյումրեցիների կողմից։ Ես սա ձեզ ասում եմ ամենայն անկեղծությամբ և ուզում եմ ձեզ վստահեցնել, որ մարտի 30-ին գնալով ընտրատեղամաս և ձեր ձայնը տալով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուին, մեր Սարիկին, մենք ունենալու ենք բոլորս միասին ավելի բարեկարգ, ավելի ապահով Գյումրի։ Ես երեկ Ազգային ժողովում ես ելույթ ունեցա, չգիտեմ, շատերդ միգուցե լսել եք։ Մի բան եմ ուզում խնդրել ձեզ և ուզում եմ բոլորիդ ուշադրությունը հրավիրել այդ կարևոր հանգամանքի վրա։ Մարտի 30-ին գնալով ընտրատեղամաս, ձեր ձայնը տվեք այնպիսի քաղաքական ուժի, որից կկարողանաք ցանկացած պահի հետ վերցնել իշխանությունը, եթե դժգոհ կլինեք վերջինիս կառավարումից։ Այդ ուժը Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է։ Այո, սա ես հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, որովհետև մնացած բոլոր ընտրապայքարի մեջ հայտնված ուժերը, նախկինների ներկայացուցիչները, տեղային արբանյակները ցույց են տվել իրենց կառավարման ձեռագիրն ու ոճը։ Այսօր համացանցում մի տեսանյութ հայտնվեց, ձայնագրություն, որը խայտառակություն էր, և դա դեմքն է մեր մյուս թեկնածուի, որի մասին բոլորդ գիտեք, վստահ եմ։ Խնդրում եմ ձեզ, գնացեք ընտրատեղամասեր և ձեր ձայնը տվեք Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, ի դեմս պարոն Սարիկ Մինասյանի։ Շնորհակալ եմ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։